Բարև ձեզ։ Ուրեմն այս խնդիրը լուծելու համար մեկ նախ եւ առաջ պետք է հասկանանք binary-ն ինչպես է աշխատում։ Okay, այսինքն ինչու է 101-ը իրականում 5, հա, բացատրեմ։ Ուրեմն եթե կա 101, չէ՞։ Ուրեմն մենք ինչ ենք անում։ math.pow անում ենք 2-ը, իսկ երկրորդ արժեքը դա index-ն է այդ արժեքի։ Բացատրեմ։ Ուրեմն հիմնականում մեր index-ները, օրինակ եթե որ զանգվածին ենք նայում, գնում է ձախից աջ, չէ՞։ Binary-ին եկեք արթանք աջից ձախ։ Այսինքն առաջին index-ը թող լինի սա, երկրորդը index-ը թող լինի սա, երրորդ index-ը թող լինի սա։ Որպեսի 0 նշանակում է թիվ, ոնց որ թիվ չկա այդտեղ, արդյունք չկա, 1 նշանակում է մեզ արդյունք պետք է։ Իսկ ինչ արդյունք, բացատրեմ։ Ուրեմն որպեսի մենք հասկանանք սրա արդյունքը, մենք պետք է անենք math_pow 2-ը, իսկ երկրորդը դա հենց իր index-ն է։ Այսինքն սա 0 index-ում է, չէ՞։ Հետևաբար մենք անում ենք այսպես։ Դա մենք գումարում ենք, հաջորդ index-ը 1-ն է, բայց այդտեղ 0 է, ոչ մի բան, այսօր գումարում ենք 0-ով։ Իսկ հաջորդ index-ը ինչ է, դա 2 է, okay, այսինքն մենք անում ենք math.pow 2-ը այդ index-ով, որը կլինի 2, okay։ Հիմա եթե սա արդյունքը ուրեմն մենք տեսնենք, եթե մենք alert անենք, մենք կստանանք 5, okay, որը իրոք, այո, 101-ը դա 5 է, հա։ Okay, այսինքն մոտավորապես պատկերացնում եք, հա, այսինքն binary պատկեր, երբ որ դուք տեսնում եք, դուք ամենաաճից սկսեք, index-ներով 0-ից սկսած անցնում ենք։ Հենց տեսնում ենք 1, մենք անում ենք math.pow 2 ու երկրորդը այդ index-ն է, հա։ Ու այդ թիվը, որ մենք ստանում ենք, գումարում ենք մնացած բոլոր թվերին։ Եվ վերջում կստանանք հենց այն արժեքը, որը binary արժեքն է, okay։ Okay, դե եկեք ուրեմն այս իմանալով փորձենք ստեղծել այս ֆունկցիան։ Ուրեմն մեզ պետք է մի հատ function, որը կոչվում է toNumber, որը կընդունի ուրեմն մի հատ text, որի մեջ կլինի binary, ինչ որ եկեք կոչենք binary string, binary str, հա։ Տեստավորման համար ուրեմն ունենք սա, alert անենք սրա արդյունքը, ահա այսպես։ Okay, եկեք ուրեմն բա ինչ անենք։ Դե նախ եւ առաջ ես առաջարկում եմ, որ այս տեքստը, այսինքն այս թվերը մենք ջարդենք մասերի, որպեսզի ունենանք առանձին 1, հետո 0, հետո 1, այսինքն մեզ պետք է զանգված, որի մեջ կան 1, 0, 1։ Կարծեմ split կարելի է դա անել, չէ՞, եթե ճիշտ եմ հիշում, ուրեմն մենք կանենք ուրեմն binary str.split։ Իսկ ինչի վրա ուրեմն split անենք, ջարդենք։ Դե ի՞նչ կա այս երկու թվի մեջտեղը։ Ոչ մի բան, ես որ մեզ պետք է, ուրեմն մի հատ ոչ մի բան տեքստ, այսինքն տեքստ, որի մեջ կա ոչ մի բան։ Եկեք ուղղակի alert անենք սրա պատասխանը, որպեսզի տեսնենք ինչ կլինի։ Ահա, 1 0 1, ճիշտ է։ Բայց խնդիրը ինչու՞ է, որ այդ 1 0 1-ը իր մեջ ունի տեքստեր, ինձ որ եկեք սենց անենք։ Սա ուրեմն երբ որ split ենք անում, ստանում ենք զանգված, եկեք dot map անենք։ Եվ ամեն այդ արժեքը, որը կլինի ինչ որ թվային text, ինչ որ number string, եկեք մի նոպը function, որը կվերցնի number string, եկեք վերադասնենք իր թվային վարիանտը։ Իսկ ինչպես կարելի է text-ից ստանալ թիվ plus-ով, plus number string։ Ահա, խնդրեմ։ Այսինքն սա այս ամեն ինչը կվերադարձնի զանգված, որի մեջ կա 1 0 1, բայց 1-ը 0-ն եւ 1-ը թվերն, okay? Okay, հիմա եկեք դա ուրեմն եւս map անենք։ Հետեւյալին function, ուրեմն ստեղ մենք կստանանք այդ արժեքը val, չէ՞, այսինքն 1 կամ 0 կամ 1։ Եվ ուրեմն մենք կվերադարձնենք return, եկեք սենց անենք, եթե val-ը հավասար է 1-ին, այսինքն եթե մենք այս 1-երի մասին ենք, մենք վերադարձնենք math.pow 2-ը եւ իր index-ը, չէ՞։ Ու է սխալ գնաց, որովհետեւ սա կպտտվի մի կողմից մյուս կողմ, իսկ մեզ պետք է հակառակը անել, չէ՞, մեզ պետք է աջից գնալ դեպի ձախ։ Խնդիր չկա, մենք կարող ենք ստեղ reverse անենք, dot reverse, ահա, հիմա dot map, տեսակ ինչ հետարքի տրուկ արեցի։ Reverse-ը, որտեվ կցած է զանգվածներին, իր մասին կարող եք ապագայում կարդալ։
Okay, reverse size-ը, այսինքն փոխեցի տեղերով, հիմա կարելի արդեն ձախից աճ, որովհետև աճից ձախեր reverse size-ինգ, չէ՞։ Okay, ուրեմն ասում ենք math ու ստեղ կտա val եւ index-ը i։ Իսկ եթե 0-ը, այսինքն 1 չի, այլ 0-ը, մենք կվերադարձնենք 0։ Okay. Հիմա եկեք ուղղակի տեսնենք սա ինչ կվերադարձնի, alert եթե անենք այս ամեն ինչը։ 104 հետաքրքիր է, այսինքն ունենք 1, իսկ այս հրա արժեքը 4 է։ Հիմա եթե մենք այս բոլոր թվերը գումարենք իրար, մենք կստանանք մեր պատասխանը։ Հիմա ինչպես կարելի է շատից ստանալ քիչ, reduce-ով։ Դենց որ եկեք հիմա դա անենք dot reduce, որի մեջ ուրեմն կլինի function, որը ուրեմն կվեցնի մի հատ aggregator, եկեք դե 0-ից սկսենք, կվեցնենք aggregator եւ արժեք, հա։ Եվ ինչ ենք անում, ընդհանրապես վերադարձնում ենք aggregator-ը plus այդ արժեքը։ Հիմա եկեք ոչ թե alert անենք, այլ ես ամեն ինչը վերադարձնենք, մի ոպե, ահա, sense նկատի ունի, եկեք աշխատացնենք, ահա, ստացակ 5։ Այդքան բան, եկեք մի քիչ մաքրենք այս կոդը, որ ավելի հեշտ լինի կարդալ։ Ահա, եկեք ուրեմն սա այսքանը բրթենք, այս reduce-ն էլ կարելի է տանել հաջորդող, այս ամեն ինչը բրթենք առաջ, ուպ, իակամ կարող ենք սենց անենք։ Շատ լավ, հիմա այսինքն ինչ է ստացվում, որ մենք մեր տեքստը split ենք անում, որպեսզի ստանանք տեքստ, որի մեջ կա տեքստ 1, տեքստ 0, տեքստ 1, հետո դա այդ տեքստները, տեքստ 1-ը, տեքստ 0-ը եւ այլն վերածում ենք թվային արժեքներին, այսինքն այս քանը կվերադարձնի մի հատ նոր զանգված, որի մեջ կա 1, 0 եւ 1 որպես արժեքներ, հա, այսինքն որպես թվեր, reverse ենք անում դա, okay, հետո ուրեմն այդ image-ը, մի բան եմ ասեմ, որ իրականում նորեմ հասկանում, որ այդ թվերը իրականում պետք չէր դարձնել թիվ, որովհետև ստեղ եթե թիվ չէր, կարող ենք ընդհանրապես ստուգենք, թե տեքստային մեկ է, թե չէ, չէ՞։ Բայց դա NL կարելի է, NL կարելի է, կապ չունի։ Եկեք սենց անենք, որպեսզի ավելորդ կոդ չաշխատացնենք, սենց անենք ու սա հանենք, որպեսզի բարձրացնենք մեր կոդը։ Okay. Հիմա ինչ է ստացվում, որ մենք ուրեմն ջարդում ենք այս քանը, ուրեմն մեզ կվերադարձնի մի հատ զանգված, որի մեջ կլինի տեքստային 1, տեքստային 0 եւ տեքստային 1, չէ՞։ Սա reverse կանի, գիտեք ինչ, եկեք սենց բան անենք։ Եկեք սենց անենք 1 0 for symmetric channel, ինչ որ սենց մի բան։ Ահա, խնդրեմ։ Okay, ուրեմն այս վարիանտում մենք կստանանք զանգված, որը կունենա մի ռոպե այս արժեքները, բայց առանձին, այսինքն կունենանք տեքստային 1, տեքստային 0, տեքստային 0, տեքստային 1, տեքստային 0 եւ տեքստային 1։ Հետո սա reverse կանի, այսինքն այս ամբողջ զանգվածի հակառակը կստեղծի, այսինքն ստեղ մենք ունենանք տակ, ուրեմն 1 0, սա կդառնա 1, սա կդառնա 0, չէ՞, հետո 0, հետո 1, ահա, այսպես կդառնա, օքեյ, հետո այս սրանով մենք պատտվում ենք եւ ամեն մեկի համար արցնում ենք 1-ը թե ոչ, եթե 1 է, անում ենք math.pal 2-ը այդ ինդեքսի համար, մնացած բոլոր դեպքերում վերադարձնում ենք 0, օքեյ, հետո այդ բոլոր արժեքները գումարում ենք իրար։ Եկեք տեսնենք։ Run։ 37։ Հիմա ինչպես ստուգենք, այս binary-ն իրոք 37 է, թե չէ։ Եկեք Google-ին հարցնենք։ Binary to digit, եւ գտնենք այս թիվը։ 37, խնդրեմ։ Պապամ։ Մեր ալգորիթմը ճիշտ աշխատում է։ Այդքան բան, հույսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք։ Առաջադրանք։